ինչ է արել Լուտիպրիի որդի Սարդուրին։ Ասորեստանի միապետ Սալմանասար III-ի կառավարման 27-րդ տարում ասորեստանյան աղբյուրներից մեկում հիշատակվում է ուրարտացի արքա Սեդուրիի մասին։ Ընդունված է վերջինիս նույնացնել ուրարտական Սարդուրիի հետ, ում մասնագիտական գրականության մեջ տրվել է Սարդուրի առաջին անվանումը։ Վերջինս է կառուցել Վանա ժայռի ստորոտին տեղակայված շինությունը և դրա պատերին ասուրերեն լեզվով թողել վեց նույնիմաստ արձանագրություններ, որտեղ ներկայացված է Սարդուրիի տիտղոսաշարը, իսկ արձանագրությունների վերջում Լուտիպրիի որդի Սարդուրին տեղեկացնում է վերը նշված շինությունը Ալնիունու երկրից բերված քարերով կառուցելու մասին։ Որոշ հետազոտողներ հենց Սարդուրիին են վերագրում Ուրարտուի մայրաքաղաք Տուշպայի կառուցումը, սակայն Սարդուրիի թողած արձանագրության տեքստում որևէ հիշատակություն չկա Տուշպա քաղաքի կառուցման մասին։ Բացի այդ, Տուշպան ասորեստանյան տեքստերից մեկում որպես բնակավայր հիշատակվում է նույնիսկ Սարդուրի առաջինի գահակալումից առաջ, ասորեստանյան արքաներից մեկի Աշուրնացիրպալ II-ի և կամ Սալմանասար III-ի դեպի հայկական լեռնաշխարհ կատարած արշավանքի համատեքստում։ Նախագծի գլխավոր գործընկեր Ակբաբանկ։